Արուն կարդ հապված ու երկու դիակ, իմ որոշել էինք, որ հարսանիք անենք։ Շատ ցավալի հարված ստացանք։ Այդ օրը առաջի և վերջի զրույցն եմ լսել իր բեռնից։ Վերջին խոսքն եմ մորս ասեմ, ման փրկեք կյանք եմ ուսում։ Մի հուզվեք։ Չդիմացամ իր արավիկին, հետս վերջի զրույցը ունեցավ 11 անցկես։ Հոգսեր կյանքի տևողությամբ, այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներ, բաց չթողնեք երկրի գլխավոր թոք շոուն։